Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, այս հարթակից հնչել են մտքեր, որոնց ես կուզենայի շատ կարճ անդրադարձ կատարել։ Նախ մտքերի փոխանակումը սկսվեց շատ գեղեցիկ ելույթով, որտեղ ասվում էր, որ մարդը բարձրագույն արժեք է։ Այո, մարդը բարձրագույն արժեք է, և անձի արժանապատվությունը նսեմացնելը որևէ կերպ թույլատրելի չի։ Այո, պարոն Բագրատյան։ Իսկ երբ սյունեցիներին ձերբակալելիս, նրանց ստորացնելով, հատուկ անձի արժանապատվությունը նվաստացնելով բերման էին ենթարկում, դուք մտահոգություն արտահայտել եք այդ մարդկանց անձի արժանապատվության վերաբերյալ, արտահայտել եք, համենայն դեպս ես հրապարակավ դա չեմ լսել, և ես կուզենայի, որպեսզի այստեղ երկակի ստանդարտներ չլինեին, մարդը մարդ է, թե ձեզ համար մարդ էլ կամ մարդ էլ, շատ լավ, հաջորդի ամենևին, պարոն Բագրատյան, բացարձակապես, չեմ ցանկանա անձնական տիրույթ մտնել և որևէ կերպ միտում չունեմ ձեզ վիրավորելու, բայց արդյոք, երբ ԲՀԿ ցուցակով առաջադրվում էիք երրորդ հոդվացի անկախտելի արժանապատվության դրույթի մասին, տեղյակ էիք, խոսքը սպարտավորագրի մասին էի, որ դուք ստորագրել եք, և ես հույս ունեմ, որ այնտեղ գոնե ձեր անձը նվաստացնող որևէ արտահայտություն տեղ չի գտել։ Գիտեք, այստեղ խոսվեց այսօր պատերազմում մասնակիցների, զինվորների, մեր նահատակների մասին, ես իսկապես ուզում եմ ևս մեկ անգամ առիթն օգտագործել և խոնարվել բոլոր այն մարդկանց առջև, ովքեր մասնակցել են պատերազմին, մեր քույրերի և եղբայրների առջև, ովքեր իրենց կյանքն են տվել մեր հայրենիքի համար, պարոն Ասլանյան, պարոն Օհանյան, պարոն Սաղաթելյան, բոլոր այն մարդիկ, ովքեր մասնակցել են պատերազմի, միայն խոնարհումի արժանի մարդիկ են։ Այստեղ շատ էր խոսվում, որ գիտեք, Շուռնուխում այսօր կանգնած են ադրբեջանական զորքերը, որովհետև կա 2010 թվականին վարչատարածքային բաժանման մասին օրենք։ Շուռնուխում, բայց ավելի ընդհանուր ասեմ, Կապան Գորիս և Կապան Ճակատեն ճանապարհին այսօր կանգնած են ադրբեջանցիները, ոչ թե որովհետև նոյեմբերին հայտարարություն էր ստորագրվել, կամ որովհետև 2010 թվականին նման օրենք է ընդունվել, այլ որովհետև առանձին հուշագիր է ստորագրվել, այն էլ պատերազմից հետո բոլորիցս թաքում, բոլորիս մեջքի ետևում։ Եվ այդ հուշագրի առաջին կետով հստակ ամրագրվում էր, որ Կովսականի և Սանասարի հատվածները զիջում են թշնամուն, այնուհետև հստակ կոորդինատներով առանձնացվում է, թե որտեղ են տեղակայվում հայ, ադրբեջանցի և ռուս սահմանապահները։ Այդ ամենը ֆիքսված է, և հետևաբար ամեն անգամ, երբ խոսում եք Սյունիքում տեղի ունեցողի մասին, խնդրում եմ մի վկայակոչեք 2010 թվականին վարչատարածքային բաժանման մասին օրենք, այլ պարզապես վկայակոչեք այն հուշագիրը, նորից եմ ասում, որը գաղտնի է ստորագրվել, որով այդ ճանապարհները պարզապես հայտնվել են նաև ադրբեջանցիների վերահսկողության ներքո։ Եվ ընդ որում, երբ դա արվում էր, ասում էր, որ գիտեք, դա անում ենք, որպեսզի Սյունիքն անվտանգ լինի, որովհետև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջությունը մեր կարմիր գիծն է, տեսանք որն էր այդ կարմիր գիծը։ Այսօր Սև Լճում, ինչպես նաև Գեղաքունիքում, տեղակայված են ադրբեջանցի զինվորներ, ավելին, 20 օրից ավել է, որ մեր երկու զինծառայողներ պարզապես մոլորվել են, դուք որևէ տեղեկություն ունեք այդ մարդկանց մասին, եթե ունեք, խնդրում եմ հայտնեք, մենք չգիտենք ինչ է կատարվել մեր երկու հայրենակիցների հետ։ Ճանապարհով անցնելիս, հաճախ Գորիս Կապան ճանապարհի մասին է խոսքը մասնավորապես, տարբեր իրավիճակներ կարող են լինել, օրինակ եղել է դեպք, երբ ադրբեջանցիները պարզապես քարերով հարվածել են մեքենաներին, վնաս պատճառելով, այո, մարդիկ վախենում են այդ ճանապարհով անցնելիս, և հետևաբար այստեղ, երբ Նապոլոնի հաղթական կեցվածքով ելույթներ եք ունենում, խնդրում եմ հիշեք, թե ինչ իրավիճակում է գտնվում մեր երկիրը։ Ավելին, այստեղ ելույթ են ունենում, ասում են, տեսեք, Սյունիքում մարդիկ մեզ են ընտրել, Շուռնուխում մարդիկ մեզ են ընտրել, ու հպարտանում եք սրանով, այսինքն Սյունիքում թուրքին բերել մարդկանց դիմաց է կանգնեցրել, ու ասում եք, վայդ տեսեք, ընտրում են, մեզ են ընտրել, սա եզակի ցինիզմ է, նույն պատգամավորի հնչեցրած մեկ այլ միտք, միգուսե ես սխալ եմ ընկալել, եթե տարընկալում է եղել, ես կխնդրեի մեկնաբանել, խնդիր չունեմ որևէ մեկին վարկաբեկելու, ասում են, ժողովրդավարությունը հակադրում են անվտանգությանը,
Ասում են մարդիկ ընտրել են ժողովրդավարությունը եւ ոչ թե անվտանգությունը։ Եթե ես դες ճիշտ չեմ հասկացել, խնդրում եմ սա մեկնաբանել։ Ստորություն է, չէ՞, միջազգի դա ստորություն է, որ մարդիկ փորձել են անվտանգության թեզը առաջ տանել եւ փաստորեն մարդիկ ընտրել են ոչ թե անվտանգությունը, այլ ժողովրդավարությունը։ Եվ գիտեք, թյուր տպավորություն է, որ եթե իշխող ուժը հաղթել է ընտրություններում, ուրեմն այլևս որևէ բանի համար պատասխանատվություն չի կրում, ոչ կրում եք։ Եթե մանդատ ունեք ժողովրդի կողմից ստացած, եթե նույնիսկ այն պողպատիա է, այն միևնույն է, չի լրացնելու երապելուրում ծածանվող դրոշների ձայնը։ Չի լրացնում այն մեր հայրենակցի ձայնը Բաքվի բանտում, ով ադրբեջանցի դատավորին ուղակի խնդրում է բարեգոտ լինել իր նկատմամբ, որովհետև նրա մայրը միայնակ է եւ իր խնամքի կարիքն ունի։ Այս ամեն ինչը մոռացել ենք։ Բոլոր պատասխանատուները պետք է պատասխանատվության ենթարկվեն, ես կարծում եմ այստեղ դիլեմա չկա, բոլորս համաձայն ենք դրա հետ։ Այո։ Գիտեք, ես ընդհանրապես մեկ նախատեսություն կասեմ ընտրությունների եւ իր հետևանքների մասին։ Ես կարծում եմ, որ այո, եթե նույնիսկ դուք հաղթել եք ընտրություններում, կարծում եմ, որ պարտվել է մեր պետությունն ու պետականությունը։ Այսօր վերջին ելույթ ունեցողը խոսում էր նոյեմբերի 9-ի մասին, ու ես առհասարակ տպավորություն ունեմ, որ հաճախ, երբ խոսում եք նոյեմբերի 9-ի մասին, նոյեմբերի 9-ը ձեզ համար բացառապես այն տեսարանն էր, երբ մարդիկ դուրս էին եկել փողոց, հասկանալու ինչ է կատարվում մեր երկրում։ Մինչդեռ նոյեմբերի 9-ը մեր ազգային խայտառակության օրն էր, որի ընթացքում մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի հատվածը։ Նոյեմբերի 9-ը այդ օրն էր։ Եվ գիտեք, այնպիսի տպավորություն է, որ իշխանությունը միատ էլ զարմանում է։ Այդ ո՞նց է ստացվել, որ հանկարծ մարդիկ մեկ էլ իմանում են, որ հայրենիք են կորցրել, բայց համարձակվում են փողոց դուրս գալ։ Ես նորից եմ ասում, որ չեմ ընդունում որևէ բռնության, ոչ կոչ, ոչ դրսևորում, դատապարտում եմ ամենայն խստությամբ։ Բայց նոյեմբերի 9-ը դա փողոցում գտնվող մարդկանց այդ տեսարանը չէր։ Նոյեմբերի 9-ը հազարավոր խեղված ճակատագրերի օրներ եւ մեր հայրենիքի կորստի օրներ։ Հետո այստեղ խոսվեց սուի մասին։ Պաստորեն այն ուժը, որ ասում էր, երբ մենք եկանք իշխանության արդեն նախապատերազմական իրավիճակում ենք եւ պատերազմից ուղակի հնարավոր չէր խուսափել, գնում է սու, որը շատ երկար փորձարկման ժամանակահատված պետք է անցնի։ Բա եթե նախապատերազմական փուլում ես գտնվում, բա որ պատերազմը անխուսափելի է, սու ինչի ես գնում։ Գնիր այն, որ հենց այդ պահին քեզ պետք կլինի, եթե դու այդ պահին գնաս պատերազմի։ Եվս մեկ բան, ես առհասարակ կարծում եմ, որ շատ երկար կարելի է տարբեր մտքեր վերցնել եւ փորձել քննադատության ենթարկել։ Բայց մենք պետք է հասկանանք, թե որտեղ է գնում Հայաստանի Հանրապետությունը եւ ինչ վիճակում է հայտնվելու Արցախը։ Շատ քննարկվում է խաղաղության թեզը։ Բայց ես ուզում եմ հասկանալ, խաղաղությունը ի՞նչ գին ունի։ Կասեք խաղաղությունն անգին է, այո։ Ես չեմ կարծում, որ այս դահլիճում եւ այս դահլիճից դուրս կգտնվի մեկ հայ, ով հատկապես 44-օրյա պատերազմից հետո, որ կասի, որ խաղաղություն չի ուզում, այլ պատերազմ է ուզում։ Այո, բոլորս ենք ուզում խաղաղություն, բայց կարող ենք հասկանալ, ի՞նչ գին ունի այդ խաղաղությունը։ Արդյոք առաջիկայում պատրաստվում եք ստորագրել մի փաստաթուղթ, ես մեղադրականներ չեմ հնչեցնում, պարզապես սովորական հարց եմ հնչեցնում։ Հնարավոր է, որ պատրաստվի մի այնպիսի փաստաթուղթ, որով մեր գյուղերը Տիգրանաշենը, ներքին ոսկեպարը, վերին ոսկեպարը կհանձնվի թշնամուն։ Հնարավոր է, որ ստորագրվի մի փաստաթուղթ, որով առհասարակ Արցախը կհանձնվի Ադրբեջանին, այսինքն մենք կճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանները եւ ընդհանրապես խաչքը քաշենք Արցախի վրա եւ մեր երեսնամյա հաղթանակների եւ արժանապատվության վրա։ Սրանք հարցեր են, որոնք դուք պետք է պատասխանեք եւ մենք հասկանանք, թե մեր երկրին առհասարակ որտեղ է գնում։ Եվ երբ կառուցողականությունից են խոսում, իհարկե գաղափարական տարբեր բևեռներում են գտնվում, բայց ես կխնդրեի փոքր վարժանք կատարել, նայել դեպի ձախ, տեսնել երկու դատարկաթոռները եւ հասկանալ, որ այն թիմը, որ քաղաքական հետապնդում է իրականացնում մեր ընկերների նկատմամբ, ուղղակի երեսպաշտություն է խոսել կառուցողականության մասին։